Գիտեք, ես տարբեր վերաբերմունք եմ ունեցել Հայաստանի տարբեր ղեկավարների նկատմամբ, բայց ես տիեզերական մասշտաբի ամոթի զգացողություն առաջին անգամ եմ զգում, երբ դուք խոսում էիք գյուղատնտեսությունի շուրջ 30 րոպե, ես մտովի խնդրում էի, որ դուք շարունակեք խոսել գյուղատնտեսությունից, թեպետ այդ ոլորտի հետ էլ շատ կապ չունեք, որ Արցախից, անվտանգությունից բանակից չխոսեք, որովհետև ամեն անգամ նոր սպառնալիքներ եք ստեղծում մեր բոլորի համար այդ թեմաներին անդրադառնալով։ Հիմա ձեզ հարց տալը անշնորհակալ գործ է, որովհետև եթե այլ մարդներ ցանկացած մեկի ձեր փոխարեն իհարկե պիտի խոսեին կրթության ֆինանսավորումից, պատերազմի հետևանքների վերականգնումից, բայց ձեր դեպքում մենք մի առաքելություն ունենք՝ ցույց տալ մարդկանց, որ ձեր գործը եւ խոսքը իրար հակադիր բաներ են։ Դրա համար ես ձեզ հարց չեմ տա, ես կխնդրեմ, որ դուք լսեք 2016 թվականին ձեր հայտարարությունը ու պատասխանեք իմ հաջորդող հարցին։ Հիմա ուզում եմ հարցնել, եթե ռազմական հրետորաբանության մտնոլորտում խոսել փոխզիջման մասին է, դա կապիտուլյացիա է ըստ ձեզ, ուրեմն ի՞նչ էր նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որը դուք ստորագրեցիք Թաքուն, և ո՞վ եք դուք այդ դեպքում, որ ստորագրեցիք այդ փաստաթուղթը։ Նախ ես չգիտեմ դուք այդ ձայնագրությունը միացնելով ինչ նկատի ունեիք, բայց ես կարծում եմ ամեն ինչ չոր ասված էր այդտեղ, ճշգրիտ էր ասված, և դա ասված էր 2016 թվականին։ Եվ ես դա այդ ժամանակ ասել եմ, գնահատելով այն գործընթացը, որը հենց այդ պահին տեղի էր ունենում բանակցային սեղանի շուրջ։ Եվ ես այդ գործընթացի մասին ավելի մանրամասն ասեցի պարոն Ռուստամյանի հարցին պատասխանելիս։ Ես հենց այդ նկատի ունեի, երբ որ խոսում էի հակասությունների մասին։ Ես հենց այդ նկատի ունեի, երբ որ խոսում էի այն մասին, որ եթե մի կողմից ասվում է, որ մեր հայրենիքի 70%-ը կորսվել է, ինչու է այդ հայրենիքի այդ 70%-ի 80%-ը Ադրբեջանին հանձնելու մասին անխուսափելիությունը բանակցային սեղանի շուրջ ընդունվել ավելի քան 15 տարի։ Եվ երկրորդը, ինչ վերաբերում է նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրելուն, ես այդ պահին արձանագրել եմ այն իրողությունները, որոնք կան, և ես այդ պահին ստորագրել եմ այդ փաստաթուղթը, ստանձնել եմ այդ պատասխանատվությունը, և ես չեմ լսել որևէ մեկին, այդ թվում ընդդիմադիր դաշտից, այդ թվում այսօր, և համոզված եմ, վաղն էլ չեմ լսի, որ որ մեկը կասի, որ պետք է Հայաստանի ստորագրությունը հետ կանչել այդ փաստաթղթի տակից։ Եվ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ օգոստոսի 23-ին 2020 թվականի, լավ ներողություն, կարող ամսաթիվը սխալ եմ հիշում, համեմատ դեպս այս փաստաթուղթը կա, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբ ազգային անվտանգության խորհրդին զեկուցել է, որ Հայաստանի բանակը պատրաստ է ոչ մի քայլ հետ տրամաբանությամբ ապահովել Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը։ Եվ սրանով ամեն ինչ ասված է։ Եվ դուք ասում եք, որ խոսքը և գործը այլ բան է, նշանակում որ ձեր միացած ձայնագրությունը ապացուցեց, որ ճշգրիտ իմ ասածը և գործողությունները համապատասխանում են, համապատասխանել են իրան։ Իսկ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրվել է, որովհետև ոմանց խոսքը չի համապատասխանել այն զեկույցներին, որ նրանք տրվել են։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր զգացողություններին, դրանց օբյեկտիվությունը կարծում եմ ստուգելու հարկ կա, չնայած դուք յուրաքանչյուր զգացողություն ունենալու
իրավունք ունեք։ Արձագանք։ Եվ մենք հարգանքով ենք վերաբերվում։ Դեք, գիտեք, ինչ արել են, բանակցել են, օրենք են ընդունել ներքին վարչական իրավունքի մասին, գնացել են ՄԱԿ-ի ամբիոն, համաուժեք պատասխան են տվել, պահել են այդ հողը։ Չեն ունեցել այսքան զոհ, մենք էլ հայրենիք ենք ունեցել։ Դուք իմ գործընկերոջը պատրաստանելիս, անադառնալիս, ասցիք վերջին անգամ երբ եք եղել այն տարածքներում, որոնք հանձնվել են, ու ինչ եք զգացել։ Շատ կարճ ժամանակ առաջ ենք վերջին անգամ եղել այդ հայրենիքում, տեսել ենք հայրենիք ու հայեր են տեղ ապրող, ադրբեջանական դրոշ չի եղել, ու կապ չունի, գիտեք, այդ հայրենիքում ոչինչ որ ասֆալտ չի եղել, հայրենիքն է եղել, այն տղերքն են եղել, ովքեր պահում էին այդ հայրենիքը։ Հիմա, քանի որ մարդ որպես, որը ամեն դեպքում ամեն ինչի չի չած երկինն ասիրում, ձեզ մի հնարավորություն կարող եք ընկալել որպես նվեր։ Կասեք դուք հիմա, դուք այդ փաստաթուղթը ստորագրելից հետո ինչ ասես ասել եք, էլ շուշին դժբախտ դժգույն այլ արդարացրել եք, ինչ տվել եք, հիմա հնարավորություն ունեք, կասեք, որ շուշին ու հադրութը ժամանակավորապես օկուպացված են ադրբեջանի կողմից, բարացի ես նախադասությունը, կարող եք կրկնել։ Ուրեմն մեր ասելիքը ձևակերպված է կառավարության ծրագրում։ Եվ եթե դուք լսեցիք, ես ասացի, որ կառավարության ծրագիրը ձևակերպված է այն մաքսիմալ համապատասխանեցնելու համար բանակցային մթնոլորտի և միջավայրի վերականգնմանը և Հայաստանի Հանրապետության և Արցախի շահերը պաշտպանելուն։ Դուք ասում եք, հայտարարություններով սպառնալիք եք ստեղծում մեր բոլորի անվտանգության համար, հիմա ձեր նպատակը ի՞նչ է, որ ես հայտարարություն անեմ, որով սպառնալիք ստեղծվի Արցախի և Հայաստանի Հանրապետության անվտանգության համար։ Սա, գիտեք, բանի երեկույթ չի, ռազմահայրենասիրական թեմաներով ելույթներ ունենալու։ Մենք շատ լուրջ հարց ենք քննարկում և մեր հայտարարությունները ունեն ուղղակի ազդեցություն տարածաշրջանում, միջավայրի և ռազմաքաղաքական իրադրության վրա, և ես ասել եմ, որ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից հայրենասիրական ոտանավորներ արտասանելու մանդատ չէ, որ ստացել եմ, ես ստացել եմ մանդատ Հայաստանի Հանրապետության համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու, և ես անշեղորեն գնալու եմ այդ ճանապարհով։ Շնորհակալություն, Արծիվ Մինասյան։